Ողջույն։ Եթերում հարցազրույցն է տաղավարում զրուցելու են բանաստեղծ թարգմանիչ Հակոբ Մովսեսի հետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Մովսես, հրավեր ընդունելու համար։ Պարոն Մովսես, իշխանություն ընդդիմություն իրենց սկզբունքներն են հայտարարում սահմանազատման պրոցեսի վերաբերյալ։ Առաջինի դեպքում ասվում է, որ սահմանազատում է արվում, որպիսի պատերազմ թույլ չտրվի, որպիսի Հայաստանի պետականությունը սուվերենության հարցը լուծվի։ Երկրորդ կողմը ասում է, որ համաձայն չէ, ասում է, որ սա միակողմանի զիջում է, իրենց ձևակերպմամբ հող անցնում է։ Ու եկեղեցին, որ այս երկու կողմերի միջև գոնե պիտի հաշտության եզրեր գտներ ստեղծեր, այսօր փողոցում է։ Երթով շարժվել են դեպի Երևան, ինչպես մի քանի օր առաջ արդեն հայտարարվել էր զուգահեռ մեր ձայնագրության տեղի է ունենում հանրահավաքը, հասկանանք ստեղծված իրավիճակի գնահատականը ձեր դեպքում ո՞րն է, մասնավորապես այն կետով, թե ինչու է եկեղեցին հաշտության փոխարեն երկու կողմերի իր դերը փոխարինել մի թևի կողքին կանգնելու հետ։ Շատ լավ։ Երևի սկսենք նրանից, որ մեր ժողովրդի համար ամենապատասխանատու պահերից մեկն ենք մենք ապրում։ Ոչ միայն պահի լրջությամբ, քաղաքական կշիռով, այլ նաև նրանով, որ սա մեր պատմության մեջ եզակի մինչև այսօր չհանդիպած պահ է, որտեղ մենք մեր քաղաքական կողմնորոշումները մեր սեփական գիտակցությամբ, պատմական գիտակցությամբ պետք է անենք։ Մինչև այժմ մենք եղել ենք այս կամ այն կառույցի, այս կամ այն կայսրության, այս կամ այն երկրի կազմում կամ հետ, և առանձնապես դիվանագիտական ու քաղաքական մեծ ջանք թափելու հնարավորություն չենք ունեցել, դե բնականաբար գիտելիքներ էլ չենք ունեցել։ Հիմա եկել է մի պա, որ մենք Հայաստանի Հանրապետություն ենք, անկախ, ազատ, մեր դրոշը ծածանվում է միավորյալ ազգերի կազմակերպության շենքի դիմաց, և մենք ստիպված ենք, պարտավոր ենք ինքնուրույն կողմնորոշիչ, այսպես ասած, քայլեր անել, ելնելով աշխարհակղակականային հանգամանքներից, որոնք օբյեկտիվոր են, մեր կամքից անկախ ստեղծվել են և ամբողջ աշխարհում, և առանձնապես մեր տարածաշրջանում։ Սա մեկ, մեր ժողովուրդը այսօր պետք է ինքնուրույն դատողություններ անի։ Երկրորդ, վերջին 30 տարիների ընթացքում մեր պատմությունը իր բոլոր թեր ու դեմ կողմերով անցել է երկու շատ քաղաքականացված բովերով, Արցախյան պատերազմով և Արցախյան պատերազմից ծնված կառավարական ճգնաժամերով, որոնք օգտագործել են այդ Արցախյան պատերազմը և որոնք անընդհատ անկայուն քաղաքական միջավայր են ստեղծել Հայաստանում, դարձյալ ու դարձյալ ելնելով Հայաստանի Հանրապետության կախյալ վիճակից։ Ես այսօրվա շարժումը առանձնապես չեմ տարբերում 80-ական թվականների ներողություն 90-ական թվականների վերջին շարժումից, որի պատճառով Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց։ Սա ինչ-որ ձևով կրկնում է այդ պատմությունը։ Այն ժամանակ էլ, ուրեմն, արցախյան, սոցիալական, քաղաքական էմոցիաների հողի վրա նրանք ստիպեցին մեր առաջին նախագահին հրաժարական տալ։ Այսօր նույն պատմությունն է կրկնվում, մի քիչ ուրիշ իրավիճակներում։ Այսօր այդ նույն ուժերի միջալոց, սա շատ կարևոր է, որ ասել, որոնք Լևոն Տեր-Պետրոսյանին մղեցին հրաժարականի, փորձում են հրաժարականի մղել նաև մեր վարչապետին, անկախ դրանից, որ միգուցե և դրանց է միացել նաև, չգիտեմ ինչ շարժառիթներով Լևոն Տեր-Պետրոսյանը, չնայած ես այդպիսի բան չեմ կարող ասել։ Ահա այս քաղաքական իրավիճակն է, սրան գումարվել է մեր պարտությունը, մենք պարտվել ենք 4 տարի առաջ, իսկ պարտվել ենք այն պատճառով, որ դրանից 2 տասնամյակ, 3 տասնամյակ այդ պարտությանը, այդ պայքարին, այդ պատերազմին չենք նախապատրաստվել։ Մենք ապահով մեզ զգացել ենք ինչ-որ մի կազմակերպված ուժի գրկում, որ մեզ վտանգ չի սպառնա այդ քաղցր գրկում, որը հետ է քաշվել և մենք շատ դառը պարտություն կրեցինք։ 90-ականների դեպքերը հիշեցիք, այն ժամանակ քաղաքական ուժերն են, չէ՞, փորձել մղել, որպեսզի Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տա։ Հիմա ասում են, սա քաղաքական ուժերի պայքար չէ, ասում են, սա եկեղեցու, չնայած չեն էլ ասում եկեղեցու պայքարն է, եկեղեցին ասում է, սա ժողովրդի պայքարն է։ Հիմա արդյոք այդ սցենարը այս պարագայում իրենք կարող էին մշակած լինել։
միանգամայն համաձայն չեմ այդպիսի ձևակերպման մեջ, սա նույն քաղաքական ուժերի պայքարն է, գուցե նույն մարդկանցից մի քանիսը ֆիզիկապես չկան, բայց նույն ոգու, նույն մտայնության, նույն, այսպես ասած, ալգորիթմների պայքարն է։ Ես այս պայքարը հետևյալ կերպ կբնութագրեմ, սա այնքան շերտեր ունի նաև աշխարհաքաղաքական, որոնք բոլորը ամփոփելով կարելի է հետևյալ եզրահանգմանը հասնել, թույլ չտալ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն կայանա, որպեսզի հայ ժողովուրդը որպես հասարակություն կայանա, որպեսզի հայ քաղաքական միտքը ինքնուրույն դրսևորումներ ունենա, ինչքան ուզում է ծպտվեն եկեղեցիով, չգիտեմ, հակաեվրոպական, պրոռուսական կամ հակառուսական, պրոեվրոպական դիմակներով, մենք հոգուս չենք, մենք տեսնում ենք տակը, նույն մարդիկ, նույն գրգիրները, նույն ամբիցիաները, նույն ցանկությունները։ Ես սա ուրիշ բան չեմ կարող համարել, քան ռևանշի, ուրեմն, իրավիճակ, միայն թե այսօր այդ ռևանշիստները իրենց ձեռքին ունեն, այսպես ասած, շատ ավելի մեծ գործիքներ, մեր պարտությունը, մեր 4000 զոհերը, մեր ժողովրդի էմոցիոնալ վիճակը և, ի վերջո, մեր հայաստանյաց առաքելական եկեղեցու անխոհեմ վարքը, ես ինձ թույլ եմ տալիս այսպիսի արտահայտություն անելու, լինելով այդ եկեղեցու զավակը և ակնածանք ու պատկառանք զգալով այդ եկեղեցու հանդեպ, որ իրեն թույլ տվեց ներքաշվել բանդիտային պայքարի մեջ, գուցե եւ չհասկանալով, թե ում է պաշտպանում, ինչն է պաշտպանում եւ ինչու է պաշտպանում։ Բայց ինչու հենց սահմանազատման պրոցեսի ժամանակ եկեղեցին մտավ այդ պրոցեսների մեջ, որը, ոնց հասկանում եմ, ձեր գնահատմամբ նաեւ քաղաքական պրոցես է։ Դա կարող էր տեղի ունենալ, օրինակ, այն ցույցերի ժամանակ, որ 2020 թվականի պատերազմից հետո մենք տեսել ենք ընդդիմադիրների ուղղորդմամբ եւ առաջնորդությամբ։ Ինչու հիմա պիտի եկեղեցին ներքաշվեր դրանում։ Հիմա քաղաքական միջազգային եւ տարածաշրջանային քաղաքական վիճակը շատ ավելի ծրված է և շատ ավելի հեղեղուկ է։ Հիմա իսկ ժամանակն է, որ զգացմունքների վրա խաղալով զանգվածների ժողովրդի կարողանան իրենք հասնել իրենց նպատակին, որը ես կարծում եմ իհարկե չի կարող լինել, եթե ինձ թույլ կտաք ես մի փոքրիկ անալիզ եմ անեմ, որը այսօրվա իրավիճակը կարող է բացատրել։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ 20-րդ դարը մեր ժողովրդի համար շատ ողբերգական դար է։ Ես այս մասին գրել եմ 17 թվականին, սա տպագրված է։ Ես կարծում եմ, որ մենք 3 աղետ ենք ապրել, 15 թվականի սոսկալի աղետը, որի ժամանակ մեր ժողովուրդը ֆիզիկապես ոչնչացվեց, 37 թվականի աղետը, որի շրջանում մեր ժողովուրդը մտավորապես ոչնչացվեց, մեր ժողովրդի միտքը ակսորվեց, սպանվեց և դրա փոխարեն նշանակվեց միտք, մտավորականություն։ Եվ ես երրորդ աղետը համարում եմ երրորդ հանրապետության երկրորդ իշխանության ներկայությունը, որը ֆիզիկապես բնաջնջված, ուրեմն ինտելեկտով, մտքով բնաջնջված մեր ժողովրդին հոգեպես բնաջնջեց։ Իրենք պարզապես մեր ժողովրդի ամբողջ համակարգը վերացրեցին, ամբողջ տարբերակման համակարգը վերացրեցին, որը այդպես թե այնպես կար, և մեր ժողովրդին ասացին, գիտեք ինչ, դուք ուրեմն կցոր ժողովուրդ եք, դուք տարբերակում պետք է չունենաք, ձեր գողերը թող գնան ազգային ժողով, ձեր մտավորականներն էլ թող գնան ջութակ նվակեն փողոցներում, համալսարաններում, մեր քո կոպեկ փող վաստակեն և այդպես ապրեք։ Մեր ժողովրդի ամբողջ հոգեկան կառուցվածքը այդ 20 տարիների ընթացքում ես կարծում եմ, որ վերացել է։ Մեր ժողովրդի կատեգորիան իջեցվեց, մեր ժողովուրդը իր մշակույթից կտրվեց, իր լեզվից կտրվեց, իր պատկերացումներից կտրվեց, իր հարգանքներից կտրվեց։ Ես դա տեսել եմ շատ ռեալ, ես ապրում էի մի շենքում, որտեղ այդ թվականներին ես հեղինակություն էի, գարունում էի աշխատել, նախարար էի եղել եւ այլն եւ այլն, կրիմինալը սկսեց իշխել եւ փողոցը եւ բակը, այսպես ասած, ղեկավարել։ Իրենք մեր հասարակությանը դարձրեցին կրիմինալ հասարակություն։
դա այդպես է եւ երկար խոսակցությունների նյութ է ցավալին այն է որ մեր եկեղեցին այսօր միացել է այդ կրիմինալին մի հատ այսօր նայեք հենց քարերի տակից ովքեր են դուրս եկել էլ տեցի բդո էլ չգիտեմ թոխմախի խդո դայա մեր ժողովուրդը մեր եկեղեցին դրանց է միացել մեր ժողովուրդը մեր եկեղեցին գնացել միացել է կագեբեին որը չգիտես ինչքանով է մեր կագեբեն ինչքանով է ուրիշ երկրների կագեբե մեր այս դժվարին պահերին որի ժամանակ մեր ժողովրդը իրավունք ունի ցածնելու բարգանալու եւ սոցիալապես եւ քաղաքականապես եւ վերջո կորուստներ է ունեցել այս պահերին փոխանակ եկեղեցին համերաշխություն քարոզեր մեր ժողովրդին միասնություն քարոզեր ասել որ սա մեր դժվար պահերից մեկն է մեր պատմության մեջ եղել են այս պահերը տոկացեք միասին եղեք համատեղ եղեք որովհետեւ մենք առաջ գնանք մենք առաջ շարժվենք եկեղեցին միացավ իմիջայլոց ես եկեղեցուն նույն բանը կասեի եթե եկեղեցին միանար նաև պետությանը այսինքն իշխանություններին կառավարությանը նույն բանը կասեի ես եկեղեցին եկեղեցուն եկեղեցին իրան չկարողացավ հոր պես պահել սուրբ առաքելական եկեղեցուն պես պահել իրենք դեմ են իշխանությունների այն քաղաքականությանը որը վարվում է հիմա դեմ են թող տեսեք պարոն Մովսես այն որ Հայաստան աշխարհիկ պետությունը եւ պետությունն ու եկեղեցին միմյանցից անջատ են եկեղեցին որևէ քաղաքական process-ի մեջ պիտի չխառնվի դա անվիճելի է բայց միևնույն ժամանակ ասում են եթե մենք ունենք չափազանց զգայուն հարցեր ունենք պետության եւ հասարակության համար օրհասական խնդիրներ ինչու այս պարագայում եկեղեցականը հոգեվորականը չպիտի իր կարծիքը արտահայտի իրենք էլ կարծիքը արտահայտելու այս ձևն այս եղանակն են ընտրել ինչու դուք վերջին արտահայտությամբ ասացիք սա ձև եւ եղանակ չի։ Սա ժողովրդին, հայ ժողովրդին իր պետության դեմ հանելու եղանակ է, իր սեփական պետության դեմ հանելու ձև է։ Մանավանդ այս փխրուն ժամանակներում, երբ ամեն մի ավելորդ շարժում, երբ ամեն մի զգացմունքային, էմոցիոնալ, այսպես ասած, աղետ կարող է մեր ժողովրդին ուղղակի ծրիվ տալ։ Ես այն կարծիքին եմ մնում, որ մեր եկեղեցին հիմա պետք է զսպեր նորից եմ կրկնում եւ մեր ժողովրդի արդարացի ցասումները եւ միաժամանակ պետք է թույլ չտար որ դրանից օգտվեին ոչ իշխանությունները ոչ էլ օգտվեն ռևանշիստները բայց ո՞նց զսպել եկեղեցին այդ ցասումը եւ պետք է հասկանանք այդ ցասումը այդ դեպքում որտեղից է առաջացել ու ինչի պիտի զսպվի հասարակության ցասումը կամ անհամաձայնությունը որը առաջացել է գիտեք ինչ այդ անհամաձայնությունը առաջացրել են նաեւ այդ ցասումը նու զայրույթ առաջացել է օբյեկտիվ պատճառներով, որոնք մեր ժողովրդին պետք է բացատրվեն։ Տերեք, մեր ժողովրդի այս իշխանությունների դեմ առարկություններից մեկը հետևյալն է, ասում են՝ մեր երեխեքին տարակ կոտորեցիք։ Բա այստեղ երկու առարկություն կա։ Բա պատերազմի ժամանակ մարդիկ են զոհվում։ Պատերազմի ժամանակ լինում են զոհեր։ Եվ երկրորդ, բա այսօր ինչ եք ուզում պատերազմական իրավիճակ ստեղծել, որպեսզի մեր ժողովուրդը, մեր ժողովրդի 20 տարեկան, չգիտեմ, 25 տարեկան ազնիվ, հայրենասեր, կրքի ու էմոցիայի մեջ հայրենիքը պատկերացնող մի սերունդ էլ գնա եւ պատերազմի դաշտում ոչնչանա։ Այստեղ մի բան կա, որ իրենք այս մի 10 օրվա մեջ բան են մտցրել, ասպարես են մտել, որ մենք այդքան վախկոտենք, այդքան ուժ չունենք, որ գնանք եւ պայքարենք մեր հայրենիքի համար։ Այստեղ ես երկու բան կուզենայի ասել։ Մենք այս իրավիճակներում ընդհանրապես ժողովուրդը քաջությունը խելոքության հետ խելամտությանը չպետք է խառնի։ Իհարկե, եթե հարկ լինի, Աստված մի արած է։ Մեր ժողովուրդը մի մարդու պես կկանգնի եւ իր հայրենիքը կպաշտպանի, կասկած չունենակ։ Բայց քանի դեռ կա հնարավորություն դառնալ քաղաքական այն միավորը, որը ինքը կարող է պաշտպանել իրեն։ Ինչի տանել ժողովրդին պետությանը դեպի պատերազմի, երբ կարելի է, տեսեք, ասում եմ, կարելի է այդ պատերազմից ինչ որ կերպ հեռու տանել։ Իմիջայլոց պատերազմները հաղթվում են ոչ միայն զոհերի քանակներով, այլ նաև խելամտությամբ, տակտիկայով, ստրատեգիայով, այո, ամեն ինչով,
պետք է գնալ այդ ճանապարով, բավական է մեր ժողովուրդը 1915 թվականից կոտորվում է մինչև այսօր։ Ես նորից եմ կրկնում իմ միտքը, որ 1000 անգամ կրկնել եմ, մենք շատ բացառիկ երջանիկ ժողովուրդ ենք, որ այս դժոխային տարածաշրջանում ապրել ենք 3000 տարի, չգիտեմ, 4000 տարի, 10000 տարի, եւ պետություն ունենք։ Պետություն ունենք եւ ունենք միա հոմոգեն, միա համասեր բնակչություն 3 միլիոն հայություն է ապրում մի տարածքի վրա։ Ադրբեջանում երևի 3 միլիոն թուրք չի ապրում։ 4 միլիոնանոց 5 միլիոնանոց փյուրք ունենք։ Մենք իրավունք չունենք պետություն սարքենք, անընդհատ պետք է դեբոշների, մեր հարևանների հետ, սրանդրա դրտմամբ, չգիտեմ, Եվրոպայի դրտմամբ, Ռուսաստանի դրտմամբ, անընդհատ դեբոշների մեջ պետք է հայտնվենք եւ անընդհատ լինենք պայքարող ֆիդայի ու չգիտեմ հայդուկ ժողովուրդ, բայց երբ մենք պետք է դառնանք մեր պետության համար կռվող զինվոր, զինվոր, որը ստրատեգիայով է կռվում, որը կռվում է դիվանագիտությամբ, քաղաքականությամբ, միջազգային օրենքներով, հարկ եղած դեպքում այո, նաև զենքով։ Պարոն Մովսես, տեսեք, դուք մեղադրում եք ընդդիմությանը այն բանում, որ ինչու են իրենք այնպես անում, որպիսի մեզ մղեն դեպի պատերազմ։ Այն գործողությունները, որոնք տեղի են ունենում, կարող են հանգեցնել այդ պատերազմին, բայց այստեղ մի խնդիր կա, բանն այն է, որ իշխանությունն ասում է, այո, ես գնում եմ սահմանազատման, որպիսի երաշխի կստանամ, որ եթե ունենամ պետական սահման, այդ պետական սահմանը շատ ավելի դժվար կլինի հատել մեզ վրա պատերազմով հարցակվելը, քան եթե դա շփման գիծ է, բայց այստեղ կա բայց 100%-ով չկա երաշխիք, որ եթե ես նույնիսկ սահմանազատում անեմ, միևնույն է պատերազմ չի լինելու։ Եթե այս բայցը չլիներ, գուցե նաև խնդիրներ չլիներ այն պրոցեսի հետ, որը իշխանությունն այսօր առաջ է տանում։ Շատ լավ։ Այդ երաշխիքը ոչ թե օբյեկտիվորեն գոյություն ունի մեր իշխանությունների իջիկ են դարձրել։ Այդ երաշխիքը օբյեկտիվորեն գոյություն չունի։ Այսօր նաև երաշխիք չկա, որ վաղը Ռուսաստանը չեն ռուսները, Ռուսաստանը չի արձակվի մեր Բալթյան պետությունների կամ Մոլդովիայի կամ Լեհաստանի վրա։ Ով երաշխիք ունի։ Ազգի երաշխիքը իր հավաքվածությունը, իր խելամտությունը եւ իր խելքն է։ Ուրիշ երաշխիք գոյություն չունի։ Մենք ապրում ենք այսպիսի միջավայրում, մենք չենք կարող մեր միջավայրը փոխել եւ քաղաքականության մեջ 10-րդ դարից գոյություն ունի մի հասկացություն, որը կոչվում է միմիկրիայի հասկացություն։ Մենք պետք է հարմարվենք այս միջավայրին, այնպես ինչպես ենթադրենք եղնիկն է հարմարվում իրենից 100 մետր այն կողմ ապրող առուտների, ուրեմն ներկայությունից։ Այդ հարմարվելու հազար ու մի ձև կա, որոնցից մենք ոչ մեկը չենք օգտագործում։ Մենք ուղղակի ուզում ենք գնալ գելի բերան։ Դա ես համարում եմ շատ վտանգավոր եւ մեր պետության համար եւ մեր ժողովրդի համար։ Հիմա հրապարակի այդ ցույցը դուք մեզ մոտ հարցազրույցի գալիս, տեսել եք ցույցի մասնակիցների քանակը, դա դեռ նախնական թվերով կարող ենք ասել, շատ էին, քիչ էին։ Նախ կապ ունի, որքան մարդ կհավաքվի հանրապետության հրապարակում եւ շատ եւ քիչ լինելու պարագայում ազդեցությունը ինչպիսին է կլինի։ Դիպուկ հարց եք տալիս։ Ուրեմն ամբոստությունները քանակով չեն լինում։ Ամբոստությունները լինում են գաղափարներով, իդեաներով, իդեալներով, քննադատությամբ։ Ուզում է այնտեղ 100,000 մարդ հավաքվի, ուզում է 200,000 մարդ։ Ինձ հետաքրքրում է մի բան։ Ինչ են ասում իրենք, որպեսզի ես էլ գնամ միանամ իրենց, որ ես տեսնեմ, որ դա մեր ժողովրդի ու պետության համար շահավետ է եւ ճիշտ է այդ ճանապարհը։ Ես ասեմ իրենք ինչ են ասում։ Ասում են եկել ենք պատասխաններ պահանջելու։ Կտան, կտան, չէ, չէ։ Ինչ հա հասկացա, ընդհանուր գործընթացը պետք է կասեցնել։ Սա է իրենց ասածը։ Այս պահի դրությամբ որքան ինֆորմացիա որ մենք ունենք։ Ես դա համարում եմ էմոցիոնալ ոչ խելամիտ պահանջ։ Ես կհասկանայի այդ ընդդիմությունը, եթե այդ ընդդիմությունը վերկենար եւ քննադատեր մեր, ասենք թե լուսավորչական, կրթական համակարգը, մեր մշակութային համակարգը, մեր գյուղատնտեսական համակարգը, առաջարկեր իր տարբերակները, առաջարկեր իր պատկերացրածը, բայց ի՞նչ նշանակում եկեք սահմանազատում չանենք։ Դա ուղիղ գծով նշանակում է, եկեք պատերազմ անենք։ Ասում է, այս կերպ եկեք չանենք։ Բա ո՞նց կերպ, ուրիշ կերպ, սրանից ավելի վատ կերպ,
ավելի վատ ձևով արել։ Իմիջալից Կիրյանցի համայնքապետը նախորդ օրը խոսելիս ասել էր, որ բնակիչները եւ նաեւ ինքը գոհ է, եւ որ սահմանազատման արդյունքում նույնիսկ տարածքներ են լինելու կամ որոշակի հեկտարներ են լինելու, որոնք անցնելու են հայկական կողմին։ Այս պարագայում արդյոք այս ելույթի այս ցույցի ընթացքում հնչած թեզերը կարելի է համատության մեջ դնել Կիրյանցի բնակիչների կամ Տավուշի այլ համայնքների բնակիչների հետ ու հասկանալ իրենց պահանջի վերջո օբյեկտիվ է այդ պահանջը շարունակում լինել թե չլինել։ Շատ լավ։ Իմիջալից այդ շրջանի ժողովուրդը, այդ գյուղերի ժողովուրդը իրեն շատ ավելի adekvat պահեց, քան մեր ընդդիմությունը եւ նրանք, ովքեր ուզում էին այդ ժողովրդի կրկերով առաջնորդվել։ Երկրորդ, ես ձեզ մի բան հիշեցնեմ, որը Չերչիլն է գրել։ Ուրեմն Չերչիլ ասում է, ժամանակաշրջաններ կան, որ ազգերը, ժողովուրդները դժողքով են անցնում։ Դժողքի միջով են անցնում։ Մենք հիմա անցնում ենք դժողքի միջով։ Եվ ասում եմ, ժամանակաշրջանը շրջաններում պետք է շատ արագ անցնել եւ ուշադրություն չդարձնել, թե անցնելիս գրպանիցդ, գրիչդ կամ սաները տնկավ, թե չէ։ Պետք է շատ արագ անցնել։ Ես կարծում եմ, որ մեր ամենամեծ հաղթանակը, ամենամեծ ձեռքբերումը այն կլինի, որ մենք այս ժամանակահատվածը անցնենք։ Մեր պետական միավորումը Հայաստանի Հանրապետությունը միջազգայինորեն ընդունելի լինի բոլորի համար եւ մեր հարևանների հետ էլ նորմալ բարի դրացիական հարաբերություններ կառուցենք, ինչից մեր ժողովրդին սովորեցրել են նույնպես զայրանալ եւ ցասնել, որտեւ օգտվում են ոչ քաղաքական բառապաշարից։ Դու ասում ես հարևան, իրանք ասում են, չեն դրանք մեզնի բարեկամ։ Շնամի։ Լավ, շնամին էլ թող, շնամի, բայց հարևանը, դրկիցը, սահմանակից ժողովուրդը միանգամայն քաղաքական, ուրեմն, կատեգորիա է եւ քաղաքական լուծումներ է պահանջում։ Այդ ամբողջ բառապաշարը, մեր այսօրվա պաթետիկ բառապաշարը, գիտեք, մեր 70-ն այս վերջին 3 տասնամյակների կրիմինալ բառապաշարն են ավելի հիշեցնում, քան թե քաղաքական բառապաշարը։ Օրինակ, կներեք, ես մի 10-15 օր առաջ մի բան էի լսում, բանով համացանցով եւ ինչ որ մի զեյթունցի մի տղա ասում էր, այմար թողեք մենք մի 20-30 հոկով հավաքվենք, գնանք մի դրանց, կներեք, շատ ներողություն, կզացնենք։ Սա միամիտ բանից անտեղյակ քաղաքական պատկերացում չունեցող ժողովրդի, ուրեմն, պահվածք է, որին պետք է քաղաքական իրավիճակների մեջ մտցնել, որին պետք է հասկացնել, որ միջազգային միջպետական հարաբերությունները կոնդ երրորդ մաս հարաբերությունները չեն, որ դու մի հատ խումբ հավաքես, գնաս այնտեղ, ուրեմն, ջարդես եւ այդ բառը իրագործես ու գաս։ Դրանք լուրջ հարաբերություններ են, որոնք փառք ասու մեր իշխանությունները նորմալ անում են, եթե երկու քայլ հետ են անում, երեք քայլ էլ առաջ են անում։ Ամփոփում ենք զրույցը այս ամբողջ պայքարի ավարտից հետո եկեղեցին հանրային վստահության տեսանկյունից շահած դուրս կգա թե ոչ, եւ մի հավելյալ հարցել։ Եթե սա իսկապես քաղաքական պայքար է, ինչպես դուք եւ ձերպես մտածող այլ մարդիկ ասում են, այդ դեպքում հաջորդ քայլը ո՞րն է լինելու։ Եկան հրապարակ, հանրահավաք արեցին, խոսեցին, պատասխաններ կամ ստացան կամ չստացան, իշխանությունը շարունակեց այն կերպ քայլել, ինչ կերպ մինչ այս պահը քայլել է։ Եվ ինչ է ստացվում, ինչ է լինում, ով է շահած դուրս գալիս։ Ձեր առաջին հարցին պատասխանեմ, որ ոչ մի եկեղեցական չի կարող մեր ժողովրդին հանել իր 2000-ամյա առաքելական սուրբ եկեղեցու դեմ։ Հոգևորական թերևս այս պարագայում։ Հոգևորական կամ եկեղեցական, մեր ժողովուրդը եկեղեցու հանդեպ վիթխարի պատկերանք ունի, իմիջայլոց այսօրվա եկեղեցին էլ վիթխարի անելիքներ ունի մեր ժողովրդի հանդեպ։ 30 տարվա ընթացքում մեր եկեղեցին փոխանակ լուսավորչական, քրիստոնեական լուսավորչական աշխատանքներ կատարի, թարգմանի, աստվածաբանություն սովորեցնի եւ այլն, եւ այլն։ Մեր ժողովուրդը հոգեվոր գիտելիքների տեսակետից այդքան էլ չի փայլում։ Ինքը զբաղված է ծիսական քրիստոնեությամբ, որից ի վերջո մեր ժողովուրդը հոգնել է։ Դա մեկ, եւ երկրորդ, ինչ են անելու իրենք, եթե
հաղթեն, Աստված մի արածը որ հաղթեն։ Ինձ համար շատ պարզ է, իրանք անելու են այն, ինչ որ արեցին 2000 թվականներին։ Հարցս իհարկե հենց չհաղթելուն է վերաբերում, այսինքն եկան հանրահավաքը արեցին, իշխանությունները շարունակեցին այն կերպ, ինչ կերպ իրենք այսօր շարունակում են։ Շատ լավ։ Ինչ է լինում, եթե սա քաղաքական պայքար է, ուր է հաջորդ քայլը, եթե դրան մասին։ Ես չգիտեմ, թող էլի կան հանրահավաքներ անեն, հանրահավաքները մեր երկրում արգելված չեն, թույլատրվում են, պետությունը դրանք չի ճնշում, չի ծրում, թող էլի անեն, բայց թող կազմակերպեն մի այնպիսի միջավայր, որտեղ եւ ասեն, եւ լսեն, եւ զրույց լինի, եւ բանավեճ լինի, այս ընդդիմադիր կոչվածների մտքի հետևում, ինչքան էլ որ առաջի պլանի վրա իրանք ծածկա դմբոցանան, մի բան կա, ընդամենը մի գաղափար կա, իշխանափոխություն, իրենց ուղարկել տուն եւ իրենք գալ իշխանության, որը ես ձեզ վստահեցնում եմ չի լինի։ Շնորհակալ եմ։ Համեցեք։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք։